Սիրելի տղամարդիկ, եթե ուզում եք իմանալ ձեր բոլոր թերությունների մասին, ամուսնացեք։ Ահա եւ տաղավարում են երեք տղամարդիկ, որոնք որ ամեն ինչ գիտեն իրենց թերությունների մասին։ Խոհարար Սեդրակ Մամուլյանը, երաժիշտ Վարդան Գաբոյանը եւ հաղորդավար Եգոր Գլումովը։ Պարոն Մամուլյանը այսօր համեղ հայկական ուտեստ է պատրաստելու։ Պատրաստելու ենք Սյունիքի խոհանոցին բնորոշ մեղրի տապակը։ Ինչին ենք պատրաստում հիմա, ինչ նախագիծ, ինչ պրոյեկտ։ Կողբում ունենք համերգ, բացօթյա, հուլիս ամսին, եթե չեմ սխալվում 25-ին։ Քանի գործիք ունես, Վարդան։ Վերջի հաշվարկով 12 երևի։ 12։ Քանի տարի է դասավանդում ես արդեն։ 25 տարի։ Եվ չես զլանում քո գաղտնիքները բացահայտելու համար։ Չէ, չէ։ Так, հիմա փորձենք ուտեստը։ Վարդան, давай։ Շատ եմ սիրում համով բան ուտել։ Եվ հոր թափողները։